Նախագահ Պակո Սահակյանն այսօր հրավիրել է անվտանգության խորհրդի նիստ, որի ընթացքում քննարկվել են Արցախա-ադրբեջանական սահմանի ներկա իրավիճակին, մեր կողմից ձեռնարկված միջոցներին ու իրականացվելիք աշխատանքներին և 2018 թվականի առաջին կիսամյակում Արցախի Հանրապետության ֆինանսատնտեսական ցուցանիշներին վերաբերող հարցեր։ Համապատասխան զեկույցներով հանդես են եկել պաշտպանության նախարար Լևոն Մնացականյանը և պետնախարար Գրիգորի Մարտիրոսյանը։ Օրակարգային հարցերի քննարկումից և համապատասխան հանձնարարականներ տալուց հետո նախագահ Սահակյանը հանդես է եկել նաև ելույթով, որտեղ կանգի առել ներքին և արտաքին քաղաքականության նրանչվող մի շարք հարցերի վրա։ Անվտանգության խորհրդի հարգելի անդամներ, ներկաներ, ինչպես գիտեք, ես անց եմ կացրել մի շարք խորհրդակցություններ և հանդիպումներ քաղաքական, հասարակական հատվածների, տարբեր ոլորտների ու կազմակերպությունների ներկայացուցիչների հետ մեր երկրում տեղի ունեցող քաղաքական գործընթացների շուրջ։ Նման խորհրդակցությունները պահանջված էին և հրատապ։ Քննարկումներն անցել են անմիջական ու փոխադարձ արգանքի մթնոլորտում և թույլ են տվել ևս մեկ անգամ հստակեցնել կարևորագույն հարցերի շուրջ տարբեր խավերի և քաղաքական ուժերի մոտեցումներն ու տեսակետները։ Հասարակությունը դինամիկ համակարգ է և անընդհատ ենթարկվում է փոփոխությունների։ Դա օբյեկտիվ գործընթաց է, որը բնորոշ է բոլոր պետություններին ու երկրներին։ Բայց թե ինչպես կընթանան այդ փոփոխությունները, կախված են տարբեր գործոններից։ Մենք իրավունք չունենք վարկյան անգամ մոռացության մատնելու այն ծանր ճանապարհը, որ անցել ենք վերջին 3 տասնամյակների ընթացքում, այն գինը, որ վճարել ենք մեր ազգային ազատագրական պայքարում և այն հանգամանքը, որ առ այսօր մեր առջև ծառացած են բարդագույն խնդիրներ, առաջին հերթին կապված Արցախի անվտանգության ապահովման և մեր զինված ուժերի պաշտպանակության բարձր աստիճանի պահպանման հետ։ Փոփոխությունները անհրաժեշտ են և անխուսափելի, բայց դրանք պետք է իրականացվեն ունեցած դրականը պահպանելու, զարգացնելու և կատարելագործելու ճանապարհով։ Մենք չենք կարող դեմ լինել բարեփոխումներին, սակայն իրավիճակը, որի մեջ հայտնվել ենք, պարտավորեցնում է մեզ լինել ավելի զգոն։ Կարծում եմ, բոլորիս համար պարզ է, թե ինչ ճակատագրի կարժանանա անկայունության մեջ հայտնված Արցախը և ինչ հետևանքներ դա կունենա համայն հայության, հայոց անկախ պետականության համար։ Իհարկե կան բազմաթիվ չլուծված խնդիրներ, սակայն այդ խնդիրների լուծումը պահանջում է համակարգված, քրտնաջան աշխատանք և կայուն մթնոլորտ։ Միայն պատասխանատու մոտեցումը, իրականության խոր ընկալումը կարող է դառնալ այն ուղենիշը, որը մեր երկիրը կտանի ճիշտ ճանապարհով։ Եվ մեր սեփական պատմությունը և այլ պետությունների փորձը ցույց են տվել, որ դա է լավագույն տարբերակը կայուն զարգացում ապահովելու համար։ Գողնակությամբ ուզում եմ նշել, որ թեպետ տարբեր քաղաքական ուժեր, կազմակերպություններ, անհատներ տարբեր հարցերի շուրջ ունեն իրենց կարծիքները և մոտեցումները, սակայն այնպիսի գաղափարներ, ինչպիսիք են երկրում կայունության պահպանումը, օրենքի գերիշխանության ապահովումը, հանրության երկպառատման անթույլատրելիությունը, ոչ կառուցողական թշնամություն ու ատելություն սերմանող պահվածքի և գործելաոճի անընդունելիությունը կարևոր հրամայականներ են ողջամիտ քաղաքական և հասարակական շրջանակների, ուժերի և անհատների համար։ Եվ նման տեսլական ունի մեր ժողովրդի հասարակության գերակշիռ մեծամասնությունը։ Օգտվելով առիթից, կրկին ուզում եմ երախտագիտություն հայտնել մեր ժողովրդին, հասարակության տարբեր խավերի ներկայացուցիչներին բարձր գիտակցության, խոհեմության և ողջամտության համար։ Հարգելի գործընկերներ, բարեփոխումների շրջանակներում մենք շարունակելու ենք կարևոր քայլեր ձեռնարկել պետության կենսագործնեության բոլոր ոլորտներում։ Առաջնային ուղղություններից եղել և մնում է անվտանգության ու բանակաշինության ոլորտը։ Այստեղ շարունակելու ենք ցավալուն աշխատանքներ իրականացնել առաջնագծի ամրապնդման, զինված ուժերի մարտունակության բարձրացման, բանակը ժամանակակից զինտեխնիկայով համալրման, զինծառայողների սոցիալական պայմանների բարելավման ուղղությամբ։ Մենք բազմիցս նշել ենք, որ մեր անվտանգության կարևորագույն հիմքերից է հասարակության համախմբվածության բարձր աստիճանը, որի երաշխիքներից է երկրում սոցիալական արդարության ապահովում։
Այս ուղղությամբ անցած տարիների ընթացքում կատարվել է զգալի աշխատանք։ Դրա օրինակն է հանդիսանում այն կարևոր հանգամանքը, որ մեզ ի սկզբանե հաջողվել է վերացնել կառուցյալ դրսևորումները ուժային կառույցներում, դատական համակարգում և բոլոր առանցքային ուղակներում ու պետական կառավարման մարմիններում։ Եվ այդ քաղաքականությունը կլինի շարունակական, հաշվի առնելով նոր ժամանակների պահանջներն ու հասարակության սպասելիքները։ Ազգային ազատագրական պայքարի արդյունքում մեծ զոհաբերությունների գնով ստեղծված ժողովրդավարական երկրում չպետք է լինեն յուրայիններ։ Սոցիալական արդարության, անպատժելիության դրսևորման առանձին դեպքերը և այլ բացասական երևույթներ կարժանանան համարժեք գնահատականի։ Արցախի անվտանգությունը բացառիկ արժեք է համայն հայության համար և բոլորիս պարտք է անել հնարավորը այն միշտ բարձր պահելու համար։ Հաշվի առնելով ժամանակի հրամայականները, անհրաժեշտություն է առաջացել համապատասխան շտկումներ կատարել նաև պետական կառավարման համակարգում։ Նախատեսվում է իրականացնել համապարփակ և բազմակողմանի մշակված աշխատանքներ կառավարման համակարգի օպտիմալացման ու պետական մարմինների գործունեության արդյունավետության բարձրացման նպատակով։ Տեղական ինքնակառավարման համակարգում ձեռնարկվեն բարեփոխումներ, ուղղված իրավական դաշտը Արցախի Հանրապետության սահմանադրությանը համապատասխանացնելուն, մարմինների ղեկավարման կարողությունների ու մոտեցումների զարգացման և գործունեության արդյունավետության ու հանրության առջև հաշվետվողականության բարձրացմանը։ Այս առումով կարևորվում են տեղական ինքնակառավարման մասին, Արցախի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքների և ընտրական օրենսգրքի մշակումն ու ընդունումը, լայն հանրային քննարկումների կազմակերպմամբ և համապարփակ որոշումների կայացմամբ։ Կարևոր ռազմավարական ծրագրեր կիրականացնենք տնտեսության զարգացման տարբեր ոլորտներում։ Մասնավորապես ավելի ընդգծված ուշադրություն կդարձվի բնակության բնակարանային խնդիրների լուծմամբ։ Նախատեսվում է բարձրացնել հիփոթեքային ծրագրերի արդյունավետությունն ու մատչելիությունը, ինչը կիրականացվի գերազանցապես բնակարանաշինության ծրագրերի խթանմամբ։ Մեր սոցիալ-տնտեսական հայեցակարգում հատուկ տեղ է զբաղեցնում սահմանամերձ բնակավայրերի զարգացումը, որը նաև Հանրապետության անվտանգության կարևոր բաղադրամասերից մեկն է։ Այս ուղղությամբ արդեն իսկ իրականացվել են ռազմավարական նշանակություն ունեցող տարբեր ծրագրեր, մասնավորապես Մատաղիսում, Թալիշում և այլ շրջաններում։ Այդ աշխատանքները կրելու են շարունակական բնույթ, ինչի մասին են վկայում արդեն իսկ մեկնարկած մի շարք նոր նախագծեր։ Ես բազմիցս նշել եմ, որ մեր երկրի ամենամեծ հարստությունը մեր ժողովրդի մտավոր ներուժն է, և այսուհետ ևս կրթության ոլորտը կլինի պետության հատուկ ուշադրության կենտրոնում։ Նախատեսվում է իրականացնել տարբեր ռազմավարական ծրագրեր նախադպրոցական, դպրոցական և բարձրագույն կրթության համակարգում։ Շարունակվելու են դպրոցաշինության, կրթական հաստատությունների շենքային պայմանների բարելավման, ուսուցիչների և դասախոսների սոցիալական խնդիրների լուծման գործընթացները։ Կարևորագույն խնդիրներ են նախատեսում լուծել առողջապահության համակարգում։ Այստեղ առաջնահերթ կլինի առողջապահական ծառայությունների որակի և մատչելիության մակարդակի բարձրացումը։ Նախատեսվածը իրականացնել մի շարք համալիր ծրագրեր, մասնավորապես տարբեր հիվանդությունների վաղ շրջանում հայտնաբերման և կանխարգելման, բուժհաստատությունների շենքային պայմանների բարելավման, տեխնիկական հագեցվածության ապահովման, հիվանդանոցային ցանցի արդիականացման, ախտորոշման և բուժման նոր մեթոդների ու տեխնոլոգիաների ներդրման ուղղությամբ։ Հատուկ ուշադրություն կդարձվի փոքր և միջին ձեռներեցության զարգացման։ Այս ուղղությամբ հարկային ոլորտում կիրականացվեն բարեփոխումներ ուղղված փոքր սուբյեկտների հարկային բեռի թեթևացմանը, հարկային վարչարարության մեղմացմանն ու պարզեցմանը, գործարարների համար տնտեսական ազատությունների ընդլայմանը, մրցակցային պայմանների բարելավմանը, պետական աջակցության մեխանիզմների արդյունավետության բարձրացմանը։ Այս բոլոր խնդիրների լուծման գործում հատուկ տեղ է զբաղեցնում կադրային քաղաքականությունը, որտեղ նույնպես կշարունակվեն բարեփոխումները։
Կադրերի հետ տարվող աշխատանքը իրենց վստահված ոլորտների նկատմամբ պատասխանատվության աշխատանքի բարձրացումը, պաշտոնական գործառույթների իրականացման վերահսկողությունը կլինեն մշտական։ Խոսելով անելիքների մասին, ուզում եմ հատուկ ընդգծել նաև, որ ավելի մեծ ուշադրություն կհատկացվի պետական ծախսերի թափանցիկության բարձրացման ու հանրային հնչողություն ունեցող խնդիրներին, մասնավորապես պետական ավտոպարկի օպտիմալացմանը։ Մեր տնտեսության և քաղաքացիների համար ամենահարատապ խնդիրների շարքին է դասում բնակության ու մատուցվող ծառայությունների որակի բարձրացումը։ Անհրաժեշտ է լինելու լուրջ քայլեր ձեռնարկել այդ ծառայությունների որակը բարձրացնելու և քաղաքացիների համար դրանք հարմար դարձնելու ուղղությամբ։ Դա վերաբերում է և հանրային, և մասնավոր հատվածներին։ Հարգելի ներկաներ, ներքաղաքական կյանքում տեղի ունեցող գործընթացները քաղաքական օրակարգ են բերել հանրային խորհրդի ստեղծման հարց։ Կարևորելով մեր հանրապետությունում հասարակական քաղաքական երկխոսության շարունակական խթանման անհրաժեշտությունը, ներկայումս ընթանում են աշխատանքներ նման խորհրդի ձևավորման, մասնավորապես դրա կարգավիճակի, խնդիրների ու գործառույթների հստակեցման ուղղությամբ։ Նախատեսվում է, որ հանրային խորհուրդը լինելու է սահմանադրության համաձայն Արցախի Հանրապետության նախագահի հրամանագրով կազմավորվող խորհրդակցական մարմին, որի գործունեությունը հիմնված կլինի կամավորության սկզբունքի վրա։ Հանրային խորհրդի հիմնական խնդիրներ են լինելու քաղաքականության մշակման և իրականացման գործում հասարակության տարբեր շերտերի շահերի ներկայացումը, ինչպես նաև հանրային նշանակություն ունեցող հարցերի վերաբերյալ հասարակական կարծիքի բացահայտումը։ Հանրային խորհուրդը կոչված կլինի նպաստելու պետական կառավարման համակարգի մարմինների և քաղաքացիական հասարակության ինստիտուտների միջև փոխադարձ վստահության, երկխոսության և գործընկերային հարաբերությունների ձևավորմանը և պետական կառավարման գործընթացներին քաղաքացիական հասարակության մասնակցությունը։ Ընդհանուր առմամբ, այսպիսին են իրականացվելիք բարեփոխումների հիմնական ուղղությունները, որոնց շրջանակը բավականին ծավալուն է։ Բարեփոխումները կլինեն համակարգային և կկրեն շարունակական բնույթ, հաշվի առնելով մեր հասարակության պահանջներն ու սպասելիքները։ Վերջին հաշվով այդ աշխատանքները ուղղված կլինեն առկա բաց թողումների վերացմանը և թերացումների շտկմանը։ Համոզված եմ, որ միասին կհաղթահարենք բոլոր դժվարությունները։ Մենք բազմիցս ապացուցել ենք, որ ստեղծարար աշխատանքով, լավատեսությամբ, բարձր պատասխանատվությամբ, օրինապաշտությամբ ու միասնականությամբ ի վիճակի ենք լուծել ամենաբարձ իսկ խնդիրները։